Ես քանի որ միշտ եղել եմ շատ իշխանամետ քաղաքացի, զգացել եմ, նաև հուսալություն եմ ստացել, որ իշխանամետ եմ։ Ես հիմա ուզում եմ մեր իշխանությանը տեղյակ տալ, որ ես շատ լավ գործ եմ արել, ես գող եմ բռնել այսօր, գող եմ բռնել, չէ՞ որ մեր նախագահն ասաց, որ մենք պետք է պայքարենք կոռուպցիայի դեմ, բնականաբար ԴՀԿ-ի այլանդակություններից նախագահ և մեր հարգարժան վարչապետը իհարկե խաբար չէ, իհարկե նա չգիտեմ ոչ մի բան, դրա համար ես որոշեցի իրենց օգնել։ Այո, ԴՀԿ-ն ինձ այս փողը գողացրել մոտավորապես 30,000 դրամ, ես դիմեցի մեր արդար դատարանին, փաստաբանի միջոցով, Տիգրանին, և ես գիտեի, որ ճշմարտությունը քաղաքի, և դատարանը ի հոգուտ ինձ գործը տարավ, և ես շահեցի, գողից մենք այդ փողը վերցեցինք հետ, 30,000-ը գողը վերադարձեց։ Հիմա գողը ով է ԴՀԿ-ի պետն, թե այն աշխատակիցները, ես չգիտեմ, դա ես ով բան չեմ, ասենք, դատախազ չեմ, որպեսզի հասկանամ։ Եթե ԴՀԿ-ի պետը ուղղակի ոչ կոմպետենտ է և չգիտի, որ իր աշխատակիցները գող են, ուրեմն նա պետք է գործ անի։ Եթե նա գիտի, որ աշխատակիցները գող են և ինքն էլ կիսվում է այդ պայթ փողը, դնում է իր գրպանը, նրան պետք է ոչ միայն գործից հանել, այլ չգիտեմ, երևիտե նստացնել բանդ։ Դա արդեն նախագահն ինքը որոշի, կորոշի նաև մեր հարգարժան վարչապետը, մեր պետական մարմինները։ Իմ, ասենք, հայլ այն էր, որ ես որպես իշխանամետ, այսպես քաղաքացի, միշտ ինքը իշխանության կողքին եմ, ոբշին գիտեք էլի, միշտ կողքն եմ, և ես միշտ կողքնեմ իրենց այդ հարցում, շնորհակալություն եմ հայտնում նաև մեր դատարաններին, որոնք որ ինձ աջակցեցին, և այդ գործը տարան մինչև վերջ։ Հիմա էլի խոսքը ինչի մասին է, գողը բռնեցինք, լավ է, գողը հիմա ասեց մենակ կներեք մորը սարև խալաթ եմ արել, չէի ուզում, բան և այդ։ Հիմա գիտեք ինչն է խնդիրը, երբ որ ես որպես քաղաքացի չեմ ուզում իմ որևէ հտուգանք, ինձ գալիս է ԴՀԿ-ն բանտումը ձեռքսառում, բան և այդ, եթե չեմ ուզում որևէ բանկային հաշիվ կամ վարկ, կամ ես մի ինձ պատժում են սարսափելի օրեն, ես մոտավորապես մի հինգ քանի մի 10 տարի Լոս Անջելեսում մեքենա ունեմ, ասենք ընդդեմ եմ քշում, հա, մեր օգնդեղ են ապրում, երբեք չեմ տուգանվել, 83 տարեկան մայրս երբեք չի տուգանվել Լոս Անջելեսում, բավական է մտնել Հայաստան, դու տուգանվում ես միանգամից, ուրեմն ես վատ քշող եմ երևի Հայաստանում, եթե ես չեմ ուզում տուգանքներս, ապա ինձ պատժում են, իսկ եթե որևէ պետական մարմին ասում է, վայ կներեք, ես սխալվել եմ, որ գողացրեմ ձեզանից փողը, սխալմամբ եմ վերցրել, ես անգամ իրանց մեջ կտստելու, գլխին գոնե կտստելու կամ ականջը կծելու ոչ մի հնարավորություն չունեմ, եւ որպես քաղաքացի նեղվում եմ, որովհետեւ ինձ անարգել են, սկսել են երեսից, գողացրել են երեխայի հացը, իմ աշխատած փողը, եթե որ ես տարողներ եմ ուզում, իրանք աշխատավարձ են ստանում, իսկ ես մի հատ փոնչիկ անելու, այսպես բլդուղ բան, ոչ մի հնարավորություն չունեմ, եթե շատ բարդ եմ ասում, դրա համար խնդրում եմ նախագահին և վարչապետին, մեր քաղաքացիներին, եթե անգամ օրենք էլ չեք ընդունել, որպեսզի պատժեք այդ անբարեֆիկ աշխատողներին, գոնե մենք կտստելու փոնչի կանձու կամ բլդուղ անելու որևէ հնարավորություն ունենանք, որը որ կտա մեզ գոնե բարոյական satisfaction. Thank you very much. Պայքարելը միշտ ունի իր իմաստը, շատերը ասում, ահ, փաստաբանին դիմում ենք, հետո փող տաս իրան, բաման, ես մեր շոկով փող չեմ տվել իրանի երբեք, և կան փաստաբաններ, որոնք որ կաշխատեն, և այդ փողը թե ինչպես իրենք վճարում, դա իրանք գիտեն, դու կարաս ինքդ ասես, դա արդեն կողգեցողը չորակարություն։ Իրականում կա այդպես։ Իսկ չվարանեն և դիմեն։ Իհարկե, այո, շատերին։ Պերպետուզապ դիոքնեք, թե չէ։ Շատերին թվում է, թե փաստաբանական ծառայությունները կամ մեծ գումարներ արժեն կամ արդյունավետ չեն դրանց մեջ ծախսեր կատարել, բայց վստահեցնում եմ, որ հաղթելու դեպքում, իսկ հաղթելու շանսերը միանշանակ կան, հատկապես այս ԴՀԿ-ը, ՉՈ կամ քաղաքապետարան այդ ապօրինի գործող կառույցների հետ կապված հարցերում, այդ գումարը ենթակա փոխհատուցման, այսինքն պարտվող կողմը միշտ այդ ծախսերը, որոնք որ անում են, կամ մասնակի կամ ամբողջությամբ փոխհատուցումը։ Բաց այդ էլ փաստաբաններ կան, որոնք որ սկզբունքային մարդիկ են ու տեսնում են, որ ապօրինություն է եղել, մարդու իրավունքները ոտնահարվել, ու արդարադատություն ձգտելիս նրանք չեն առաջնորդվում բիզնեսի կանոններով, որ եկամտաբերա թե չէ, փող կաշխատեմ թե չէ, առաջնորդվում են մարդու իրավունքները վերականգնեն ոտնահարված, և նրանք գումարը վերցնում են գործը հաղթելու դեպքում միայն,
Այսինքն կան այդպիսի սկզբունքային իրավաբաններ, իրավապաշտպաններ, որոնց որ դիմելով դուք հաստատ չեք փոշմանի, ու իրանք գործը միջի վեր տանելուց հետո հենց մի բաներ դες հետ կբերեն գումարի տեսքով։ Այսինքն այդ հարցը փակեք, որ ձեր ընտու չի փաստաբանական ծառայությունից օգտվելուց։ Եթե գներես, եթե ուզում եք այդ փաստաբաններին իմանալ, կարող եք ին Facebook-յան էջին գրել, եթես անուններ կասեմ, տասնյակ փաստաբաններ, որոնց զբաղվում են եւ որոնց տոկոսը գոյանում է ոչ նաեւ նախամիջ տալիցեսքով, այլ իրենք այդ գումարները ստանում են, մտածեք, դուք չեք մուծում այդ խողը։ Այսինքն ակտը վերում եք իրավապաշտպանի մոտ, ինքը ամբողջ թղթերը կազմա, դուք ընդհանրել լիազորում եք իրան, ու այլ ոչ մի բանը թարշուն է։ Գործը հաղթելու դեպքում միայն նոր շնորհակալության հարց առաջանալու, եթե պաստաբանկավորը որ սկզբունքային աշխատում, նույնիսկ դա ինչի բանջի ձեզանից։ Այսինքն այդ մեկ։ Երկրորդը դատական համակարգի մասով շատ հաճելի բան ասեմ, որ վարչական դատարանում դեռևս կան համարցակ խելացի դատավորներ, որոնք որ չեն վախենում այսպիսի ապօրինությունների մասով դրական վճիռ կայացնել։ Գիտակցելով նաև դրա հետևանքների մասին, չնայած դատավորն անձեռ մխել է, բայց գիտենք, որ որոշակի լծակներ կան իր վրա ազդելու, բայց դուխով դատավորներ կան, որոնց արգարքի թուրք է մատուցում այս խոսքում, որ իրանք չեն վախենում, վճռում են, որ այո, ԴՀԿ-ն ապօրինիա գործ է, այո, դրա հետևանքով քաղաքացու հաշիվներից բռնագանձվել այսքան գումար, դա ենթակա վերադարձման։ Այնպես որ դիմեք վարչական դատարան, վարչական մարմինների կողմից ապօրինի գործողությունները վիճարկելու հայցելով։ Ես ձեզ օրինակ ստացվում է Սերգեյ օրինակը շատ լավ օրինակ է, որովհետև 5-6 ակտ, որոնք որ Սերգեյը չեր ծանուցրել, անմիջապես գնացել էր հարկադիր, հարկադիրն էլ կուրորեն, այսինքն առանց ստուգելու վարչական վարույթի նյութերը, վերցել էր արգելանքի դրա հաշիվները ու քաշել էր գումարները։ 2-3 խախտում էր արել։ Առաջինը հենց ԴՀԿ-ի մասին օրինակի երկրորդ հոդվածի խախտում է, որ ինքը իրավունքով ինչ որ գործողություն անի միայն ամբողոքարկելի դարձած ակտերի մասով։ Բայց այս բոլոր ակտերը, որոնք որ եկել են Սերգեյին դատարանում, դեռ քննվում են, դեռ պարզ չէ, դրանք վճարվում են թե չէ, դեռ պարզ չէ, վճարվելու է թե չէ։ Ամբողոքարկելի դարձած ակտերի մասով հարկադիրը դեռ կար արգելանք դնի։ Բայց որոնք որ վիճարկում են ամբողոքարկելի չեն դարձել, դրանց մասով ընդհանրապես իրավունք ունի որևէ գործողություն ձեռնարկին։ Միջդեռ հարկադիրը կամ շահույթ հետապնդելու նպատակով է դա անում, կամ ինքը անգրագետային աստիճան, որ չի դիրապետում նույնիսկ այն օրենքին, որը որ առաջնորդվում է ԴՀԿ-ի մասին երկրորդ օրենքի հոդված 7-ը։ Միայն ամբողոքարկելի ակտերի մասով իրանք կարող են գործողություններ ձեռնարկել։ Մնացած ակտերի մասով պետք է ձեռնփա մնա։ Հատկանշական է այն, որ մենք գրավոր դիմել ենք ԴՀԿ-ի պետին, ասել ենք այդ ամենիջի մասին, այն ինչ որ հայցադիմով մտել ենք դատարան, նախապես ասել ենք իրանք։ Այսինքն բացատրել ենք ամեն ինչ կտողարտող գրել ենք, որ սենց բանկը իրանք շատ հեշտ կարող էին միջև դատարան, այսինքն արտա դատարանական կարգով այդ հարցը լուծել։ Չեն արել, սпасել են միջև դանակը հասնի ոսկորին ու քետները գերել։ Դիմեցիք վարչական դատարան, հանրային դրամական իրավական պահանջի այդ իրավարարության բացակայությունը ճանաչելու հայցով, հայցը բավարարվեց ամբողջությամբ, 16000 պետական դուրք դրանք մուծեցին պետական բյուջե։ Գողացված գումարները հետ վերադարձեցին ապօրինի ճանապարհով ձեռբերված միջոցները, վստահորդը իրավասիա անվանել գողոն։ Այդ գումարները վերադարձվեցին վստահորդին եւ ստացվեց, որ մի 70000-ի ծախս մեր հարկերի հաշվին ձևավորված բյուջեից նորից վերադարձավ։ Այդ ծախսը կարար չլիներ, եթե ԴՀԿ-ի պետը կամ ժամանակ գտներ կամ հավես ունենար այդ վերադասության բողոքը կարդալ, որում որ նույն բաներ գրած ինչ որ հայցադիմում եւ չթողել որ գործը դատարան մտնի։ Այսքան արկային բոլոր միջոցները եւ հիմքերը արտադատական կարգով էս հարցը լուծելու։ Կանգամ էլ չի։ 4-ը, 4-ը արտա իրան եկե, 4-ը ճանաչվել անվավեր, դե 2-ը կարմերից, 1-ը ինչ որ հոծից տրորեն, մի խոսքով անհետ բան է, չէ՞, հաճախ ակերտվում ճվոյի կամ քաղաքապետանի կողմից, այդ անհետ ակտերը ճանաչվել են անվավեր դատանի միջոցով։ Բայց այդ ընթացքում, քանի դեռ դատանը քննում է դրան։ Ինչ հետաքրքիր, որպես փաստաբան, ընդհանրապես այդ իրավապաշտպան մարդիկ հետամուտ լինում են, թե շատ քիչ կա այդ զուրան մտել է, թե չէ մշակում։ Ուրախությամբ ասեմ, որ 3000-ից ավել գործ կա այս պահին ԴՀԿ-ի դեմ վարչական դատարանում, մի 400-ից ավել է կարելի ասել արդեն հաջողությամբ։ Ճանապարհային ոստիկանության հետ կապված։ Եվ ճվոյի եւ քաղաքապետանի քսիվաները, այսպես ասած, ԴՀԿ-ի նուխած, որովհետեւ ինքը մի հատ չի զլանում ուսումնասիրի արդյոք օրենքի շրջանակվա թե չէ։ Եթե վստահացնում եմ, մի հատ քելքի գլխիկ մարտնստի ԴՀԿ-ն կոճակ սփողների մեջ, ինքը կտեսնա, որ եկած հանձնարարականների կեսից շատը ընդհանրապես ենթակայել չեն վարույթի ընդունման։ Ու հետեւաբար հետ կուղարկի, այսինքն մարդկանց չի էլ արգելանք դնի, ասի ճավոջ ջան, սխալ ես արել։ Ու բոլոր վարչարարության նյութերը չես ուսումնասիրել խորությամբ,
գնա մի հատ նորից արի։ Հա, այսինքն դա կը փոխանակ ուսումնասիր, այսպես կանեն, գսել հեշտ ինքը մի անգամ։ Այո, աչքերը փա կուլորեն կոճակը սխմա, արքելակ դրելու համարձակումա նույնիսկ բռնա գանձել այդ գումարը, մարդու սեփականության հանդիսացող գույքից եւ դրամական միջոցներից այդ փողը քաշել։ Միջներ սահմանադրությունն ասում է, որ սեփականությունը երաշխավորվում է պետության կողմից ու ոչ ոք իրավունքն այդ գումարը քաշի, միջև դատարանի վճիռը չլինի։ Այսինքն հակասահմանական գործունեությունը շատ է իրականացնում։ Ասենց պատասխանեմ, այն որ այս համակարգը միտված է ահաբեկելու քաղաքացիները, կասկած չկա։ Այսինքն բանկ, ճրո, քաղաքապետան, ԴԱՀԿ, այս քարիակը իրենց գործողությունների հաջորդականությունով ուղղակի փորձում են ահաբեկել քաղաքացիներին եւ ստեղ թաբունի 5%-ի թեորեմն է աշխատում։ Այսինքն, եթե գայլերը թաբունին վրա են տալի 5% թաբունը վախեցավ ինչ-որ ուղղությամբ վազեց, ամբողջ թաբունն է վազում։ Այսինքն մաթեմատիկական հաշվարկ է արած, եթե բնակչության 5-10%-ին կարում ես ահաբեկես, ապա ձիերիպես բոլորը բախում են ու սկսում են մուծել։ Մենք այս մյուս կողմն ենք բարիկադի, մենք ասում ենք պետք չի մուծել, պետք է խելացի ճիշտ պայքար բարել, եւ այդ ձեր ասածը ինքը ընդամենը այս հանցավոր շղթայի մի էլեմենտ է։ Այսինքն վախեցած քաղաքացուն, երբ որ առաջարկում են, ասում են, եղբայր 50%-ը մուծի մի շափատում, էլ հետո ԴԱՀԿ-ն մահակով գլխի չի խփի, այդ արդեն իսկ վախեցած քաղաքացին միամիտ որոշում է կայացնում, ասում է շարժ փորձանքից հեռու, ինքը այսպես ասած օնլինաշ կլիեն։ Այդ ձևի քաղաքացին, որը արդեն ահաբեկված է, իր վերաբերալ ոչ մի մեկնաբանություն չեմ ուզում տալ, որովհետև 50-ն է թե 100-ը, ինքը 1-ը մուծելու է, որովհետև ինքը A չի ուզում խելքի զոր տալ եւ B համակերպվում է ահաբեկչության հետ։ Ու իրանք երբեք իրանք իրավունքների համար չեն էլ սկսում պայքարել, որ առանցքում հասկանան խոչընդոտ կա թե չկա։ Այսինքն քաղաքացիների մի ստվար զանգված կա, որոնք որ մտածում են, ահա ԴԱՀԿ-ն որ ասեց, ԴԱՀԿ-ը սրբություն է։ Բայց հավատացնում, որ այդպես չի։ Պետության դեմ պայքարելու մեխանիզմներ կան, վարչական դատավարության օրենսգիրքն է, օրենքներ կան, մի խոսքով մի շարք իրավական ակտեր կան, որոնք որ քաղաքացու շահերը միտված են պաշտպանելու։ Եթե դուք համարձակ եք, եթե հետևողական եք ու ճիշտ մարդու վրա եք ստավկան արել ձեր, հաստատ դուք իմացեք ձեր հաղթանակը երկար չի սպասեց։